Ողջույն։ Այսօր պատրաստելու եմ աղցան ծովախեց գետնի ծողիկներով եւ պետք է փոխարինեմ երեկոյան ընթրիքին։ Իսկ ինչու, քանի որ այն շատ թեթև է, պատրաստվում է արագ եւ շատ հարմար է ծանր ընթրիքին փոխարինելու համար։ Եվ իհարկե առողջարար է։ Դե ինչ սկսենք պատրաստել մեր աղցանը։ Սկզբում եփում ենք բրինձը եւ ձուն, իդեպ ասեմ, որ բրինձը երկար պետք չէ եփել եւ եփելուց ամիջապես հետո սառը ջրի տակ պահեք, որպեսզի հատիկավոր մնա։ Հիմա հերթով կտրատում ենք բոլոր բաղադրիչները եւ ավելացնում այն տարայի մեջ, որով պետք է մատուցենք։ Իհարկե ամբողջ բաղադրատոմսը ես կտեղադրեմ այս տեսանյութի տակ, կարող եք այնտեղ կարդալ եւ ցանկության դեպքում պատրաստել։ Վերջում ավելացնելու եմ սխտոր եւ կանաչ սող մանր կտրատած։ Իհարկե, եթե չեք ցանկանում, կարող եք բաղադրատոմսից այս երկու բաղադրիչները հանել։ Ահա այսքանը, սիրելիներս, պատրաստեք եւ վայելեք։ Եվ իհարկե, ծովախեց գետնի ծողիկները ընտրելիս ընտրեք ճիշտ տարբերակը եւ ոչ թե արեստականը, քանի որ արեստականի մեջ ոչ մի օգտակար հատկություններ չկան։ Դե ինչ այսքանը, ինձ մնում է միայն հիշեցնել, որ ունեմ նաեւ ռուսական YouTube-յան ալիք, երկու Instagram-յան էջեր ռուսերեն եւ հայերեն տարբերակով, որոնց հողումը կթողնեմ նույնպես այս տեսանյութի տակ։ Լավ եղեք եւ կհանդիպենք։